Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջույն բոլորին։ Սիրելիներս, հուսով եմ, որ լավ եք, ամեն ինչ լավ է։ Տեղավորվեք հարմարավետ և տեսեք, թե այսօր ինչ մենյու եմ պատրաստել։ Կարծում եմ կկարողանամ լինել օգտակար։ Ահան, ժողովուրդ ջան, բարի լույս, նորից բարի լույս։ Նորից հանդիպեցինք եւ իմ խոհանոցում բարի գալուստ իմ խոհանոց։ Եվ այսօր ձեզ ներկայացնում եմ մի նոր մենու։ Շատ համեղ հետաքրքիր մենու եմ պատրաստելու։ Իհարկե սկսում եմ նախաճաշից։ Ահա մի հատ ձուն կոտրեցի, մի հատ հարեմ։ Հիմա այստեղ ավելացնեմ աղ մի փոքրիկ և մի քիչ կաթ։ Իսկ բոլոր բաղադրիչները արդեն կողքից դրված պատրաստ է։ Ահա, մի քիչ կաթ։ Ահա, ես երկու ձու եմ նախապես դրել կողքից, եթե պետք եղավ, մյուսը նորից կկոտրեմ։ Ահա, ինչ ենք անում, սանդվիչի հաց, ինձ մոտ ինտեգրալ տեսակի հացն է, դուք վերցրեք որը որ ունեք տանը։ Ահան, ապխտած միս, վիչինա, մի կտոր, պանիր և հացով այսպես փակում ենք։ Հետո հաջորդը, ապխտած միս, պանիր, փակում ենք, նույնը կատարում ենք, ահ, 4 կտոր եմ դրել, ոչինչ, այստեղ կդնեմ 2 կտոր ապխտած միս։ Ահան, քանի որ վերջիններ էլ չունեի, վերջ։ Հիմա, ինչ ենք անում, ամենահեշտ, արագ և համեղ նախաճաշն է սա։ Ահան, գազօջախը միացնենք, թավայի մեջ արդեն լցրել են ձեր։ Եվ հիմա հերթով հացը թաթախում ենք ձվի մեջ, այ այսպես։ Եվ տապակելու ենք, թողնյատ ձեթը մի լավ տաքանա, ահան, մենք առավոտյան արդեն մեր սուրճը խմել ենք, շուտ ենք վերկացել, այսօր օրը կիրակի է, և արդեն սուրճը խմել ենք և հիմա պետք է նախաճաշենք, ահան, և հերթով այսպես կտապակեմ, ահան, մյուս ձուն է կոտրեցի, որովհետև մեկ ձվով քիչ էր, այ այսպես, այս երկուսը տապակեցի, սա տապակվում է և այստեղ ձեզ ուզում եմ ցույց տալ, որ պատրաստել եմ արդեն կեֆիր, մեկ ձու, սոդա, սոդա չնայած քիչ ունեմ, բայց ինձ թվում է կհերիքի և ալուրը նախապես պատրաստել եմ, որպեսզի երեկոյան պատրաստելու եմ մեր Սեդայի պատրաստած խաչապուրին։ Ժողովուրդ ջան, անպայման ես էլ կկիսվեմ ձեզ հետ, ցույց կտամ, թե Սեդան ինչպիսի համեղ խաչապուրի պատրաստեց։ Ահա, նախաճաշը դեռ չեմ վերջացել, արդեն մտածում եմ ընթերքի մասին։ Ահա, այ այստեղ սայլ արդեն է, լավ, սայլ այսպես շրջենք, հացը վրայից փախավ։
Ահա եւ վերջ։ Աղջիկներ ջան, այսպեսի գեղեցիկ եւ համեղ արագ նախաճաշ ստացվեց։ Հիմա թեյն է պատրաստեմ եւ նստենք նախաճաշելու։ Բարի ախորժակ բոլորին, կհանդիպենք ճաշի ժամին։ Ահա եւ եկավ ճաշի ժամը։ Ճաշի ժամի համար պատրաստում եմ հավի եւ խնդկահավի աղացած մսով շատ համեղ կերակրատեսակ։ Դե ինձ սիրելիներս, ինձ մոտ ինչպես ասեցի, հավի եւ խնդկահավի աղացած միսը, բայց դուք վերցրեք այն ինչ-որ դուք ունեք ձեռքի տակ։ Սոխը շատ բաներ կտրատում եմ, նաեւ կարելի է բլենդերով անցկացնել, լավ մանր հարել, ես ուղղակի մանր կտրատեցի։ Ահա, մեկ ձու եմ կոտրում, վրա ճզմում եմ սխտոր, եթե 4 սխտոր ունեք, շատ ավելի լավ, համեմ եք ինչպես որ դուք սիրում եք, ինչպես ցանկանում եք ձեր քիմքին հարմար։ Ահա, մի քիչ ձև պղպեղ, կարմիր պղպեղ եւ աղ։ Հիմա մի լավ կխառնեմ, եւ վերջում ավելացնում եմ պաքսիմատ։ Ինձ մոտ պաքսիմատի մեջ կա մի քիչ պետրուշկա եւ սխտոր, արդեն նախապես խառնված է իրար։ Ահա, մի քիչ լավ խառնում եմ ձեռքով բոլոր բաղադրիչները, որպեսզի միանան իրար, եւ թավայի մեջ լցնում եմ ձեր, պատրաստում եմ այսպիսի գնդիկներ եւ տապակում եմ։ Ահա, միջև այս գնդիկները, կոլոլակները, այսպես ասեմ, որ ճիշտ լինի, կոլոլակները կտապակվեն, այդ հատվածքում ես կտապում եմ բանջարեղենը, կտրատում եմ սոխը եւ պղպեղները, իսկ ազարը նախապես ազկացրել եմ քերիչով, քերիչի մեծ մասը բարակ, երկար կամ դանակով կտրեք, բարակ երկար կամ քերիչով անցկացրեք։ Պղպեղներ ըստ ցանկության ես վերցրել եմ դեղի եւ կարմիր, որպեսզի գույները գեղեցիկ լինեն, վերցրեք ինչ պղպեղ որ ունեք ձեր ձեռքի տակ։ Սա պարզապես գույների համար եմ ես այսպես, որպեսզի գեղեցիկ գույներ ունենան։ Ահա, պղպեղը կտրատեցի, կոլոլակներն են արդեն տապակվում են, տեսեք ինչ գեղեցիկ գույներով է բանջարեղենը։ Շրջում եմ կոլոլակները մյուս կողմը, որպեսզի տապակվի նույնպես, իսկ այս կողմի վրա ջուրը եղածվել է, ավելացրեցի, որպեսզի երբեմն բրինձ մատուցելի եմ բրինձով։ Հիմա կոլոլակները հեռացնում եմ ձեթի, տապակվեց, հեռացնում եմ ձեթի և նույն ձեթի մեջ տապակելու եմ բանջարեղենը։ Քանի որ պղպեղները ամբողջը չեմ օգտագործել, ինձ մոտ ավելացավ, հիմա կտրատում եմ այսպես երկարությամբ և կդնեմ սառցախցիկը։ Այս անգամ կտրատում եմ այսպես երկար, որպեսզի նայած ինչ ուտելիք, ինչ կերակրատեսակի մեջ կօգտագործեմ, եթե պետք լինի այսպես նեղ բարակ կտրտած, ապա արդեն ունեմ, իսկ եթե պետք լինի կտրատել փոքրիկ խորանարդիկների, ապա կկտրատեմ, կմանրացնեմ, դա համար որոշեցի այս անգամ սառեցնել այ այդպես։ Հիմա կոլոլակները հետ կտրեցի բանջարեղենի վրա, թողնում եմ մի րոպե, խառնում եմ պարզապես և վրան ավելացնում եմ սերուցք, սերուցքը ավելացնելուց հետո համեմում եմ մի քիչ սև պղպեղով և կուռի եմ լցնում, դուք լցրեք կուրկումա, եթե ունեք, ես կուռի ավելացրեցի մի քիչ համը փոխելու համար, հանջերոցի տապակի մեջ եմ տեղափոխել, վրան ավելացնում եմ քերած պանիր և ուղարկելու եմ դեպի ջեռոց, իսկ այն կողմի վրա, որ տեսնում եք, երևում է դդում, դդումն էլ
տնելու եմ այր ֆրայերի մեջ, պարզապես խանութում տեսա եւ չկարողացա անտարբեր անցնել։ Ես սիրում եմ հրթումը, ջեռոցում պատրաստված, շատ հաճը համեղ գթում է, ի դեպ ասեմ։ Ահա, սա ուղարկում եմ ջեռոց, սա էլ կպատրաստվի այր ֆրայերի մեջ։ Ահան, մի քիչ երեսը կարմրեց, ջեռոցից հանեցի։ Դե ինչ, համեղ պատրաստելուց հետո հիմա էլ պետք է գեղեցիկ մատուցել։ Բրինձը նույնպես պատրաստ է, արդեն ափսեի մեջ եմ դրել եւ հիմա այս համեղ գոլոլակները կտեղավորեմ բրինձի կողքը եւ կմատուցեմ։ Դե ինձ սիրելիներս, բարի ախորժակ բոլորին, կհանդիպենք ընթրիքին։Ահա, ժողովուրդը, հիմա էլ պատրաստում եմ ընթրիքը։ Միացրել եմ մեր սեդայի ալիքը, նայում եմ թե ինչ բաղադրատոմսեր ունի, ինչ բաղադրատոմսով է պատրաստում։ Նայել եմ, բայց ուշադիր այդքան չեմ լսել, թե քանակը ինչքան է ամեն ինչից ավելացնում։ Ահա, հիմա միասին մենք էլ փորձենք մեր սեդայի բաղադրատոմսը։ Իդեպ, ով ճանաչում է սեդային, գիտի, եթե չեմ բաժանորդագրվել ալիքին, ապա բաժանորդագրվեք։ Ահա, սիրելիներս, լցնում եմ կեֆիրը, ինչպես սեդան ասեց, որ կեֆիրով շատ լավ է ստացվում, ինքն էլ է պատրաստել, նույն ձևի էլ ես եմ պատրաստելու։ Սա այսպես։ Հետո մեկ ձու ենք կոտրում, ահա, այս մյուս ձուն պահում ենք պանիրի համար, մի հատ ես սա խառնեմ, կես թեյ կտալ աղ, մեկ թեյ գդալ սոդա, մեկ ճաշի գդալ շաքարավազ, ահա, եւ 3 ճաշի գդալ ձետ։ Հիմա այս ամենը լավ խառնում ենք եւ ալյուր լցնում ենք այնքան, որպեսզի ստացվի փափուկ, էլաստիկ, խմոր։ Ահա, սիրելիներս, հիմա սկսեմ ավելացնել ալյուրը։ 4 մասի հիմա։ Հիմա ավելացնում եմ ալյուրը։ Չստացվեց շատ, բան չդատեցին սիրելիներս,
Մի քիչ էլ հիմա ալյուր կավելացնեմ։ Սա էստեղից վերցնեմ, որովհետև լրիվ ալյուրա լինում։ Ապրեսեդա ջան, հիմա ես փորձում եմ քո բաղադրատոմսը։ Ահան։ Խմորը մի քիչ արդեն պնդացել է, ինձ թվում արդեն կսկսեմ աշխատել ձեռքով։ Մի քիչ հիմա ալյուր նորից կավելացնեմ։ Փափուկ խմոր արդեն ստացել եմ, հիմա մի քիչ էլ այսպես կհունցեմ խմորը ու վերջ կթողնեմ։ Այդ ընթացքում միջև կհանգստանա խմորը, ես կպատրաստեմ մի չուկը։ Սա դնեմ մի կողմի վրա ու մի հատ հիմա լավ կհունցեմ ու կթողնեմ հանգստանալու։ Ահան, ստացա, այ այսենց փափուկ խմոր, ոնց որ մեր սեդան էր ցույց տալիս։ Մի քիչ հիմա այսպես ալյուր կանեմ, մի հատ նորից կհունցեմ ու վերջ կթողնեմ, որպեսի հանգստանա խմորը։ Տեսեք, լավ, ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Հենց նույն տարայի մեջ է, կթողնեմ, թող խմորը հանգստանա։ Վերջ։ Ինձ թվում է սա առանձին կկոտրեմ, կխառնեմ, մի հատ կհարեմ ձուն, նոր կավելացնեմ պանիրի վրա։ Կբաժանենք 4 մասի։ Մեջը փուչիկներ են առաջացել։
Istovuma lava. Aha, sa dana mi kogmi vra. Kani takha, zunam katrem. Esport usse stratsvir. Antir, la facea puristați veți. Ima bănele. Sunt caraca că căsing. Eu astea, țes, rajeștem talis. Eu asumem că handipeng, mei handipan vaire, ci pofum, că handipeng, nu interrum, arajă. Ales mă chicuneți, sirul ăsta-ți fel.